Բարև ձեզ սիրելիներ, մենք շարունակում ենք մեր Սուրբ գրքի ուսումնասիրությունը եւ այսօր մենք հասել ենք առաջի թագավորաց, այսինքն Սամուելի գրքի 7-րդ եւ 8-րդ գլուխները։ Առաջի թագավորաց 7-րդ գլուխը ուխտի տապանակի վերադարձից հետո Սամուելը կանչում է ամբողջ Իսրայելին ապաշխարության եւ նա ասում է հետեւյալը. Եթե ամբողջ սրտով վերադառնաք Տիրոջը, հեռացնեք ձեզանից օտար աստվածներին եւ ծառայեք միայն նրան, ժողովուրդը խոստովանում է իր մեղքերը, ծոմ են պահում, այսինքն եւ վերադառնում Աստծուն։ Այդ ժամանակ փշտացիները հարձակվում են Իսրայելի վրա։ Սամուելը զոհ է մատուցում եւ աղաղակում Տիրոջը։ Աստված հզոր որոտով խոճապի է մատնում թշնամուն եւ Իսրայելը հաղթում է առանց իր ուժին ապավինելու։ Դրանից հետո Սամուելը կանգնեցնում է մի քար եւ անվանում է այն Եբեն-Եզեր, որը նշանակում է մինչեւ այստեղ Տերը օգնեց մեզ, պահեց մեզ։ Եբեն-Եզերը պարզապես հուշաքար չէր։ Այն վկայություն էր Աստծո հավատարմության մասին։ Այսօր մեր Եբեն-Եզերը Հիսուս Քրիստոսն է, թանկագիներ։ Խաչը հավիտենական հիշեցում է, որ Աստված երբեք չի լքում իր ժողովրդին։ Երբ հետ ենք նայում մեր կյանքին, կարող ենք ասել. մինչև այստեղ Տերը օգնեց մեզ։ Եվ եթե նա հավատարիմ է եղել անցյալում, ապա հավատարիմ կլինի նաև ապագայում։ 8-րդ գլխում Իսրայելի ծերերը ասում են Սամուելին. մեզ համար թագավոր նշանակիր, որպեսզի նա մեզ դատի, ինչպես մյուս ազգերին։ Նրանք ցանկանում էին նմանվել շրջապատող ժողովուրդներին։ Սամուելը տխրում է, բայց Աստված ասում է. քեզ չէ, Սամուել, որ մերժեցին, այլ ինձ մերժեցին, որպեսզի ես չթագավորեմ նրանց վրա։ 8-7 Սա շատ խոր խոսք է։ Խնդիրը պարզապես թագավոր ունենալը չէր։ Խնդիրը նրանց սրտում էր։ Նրանք ավելի շատ վստահում էին մարդուն, քան Աստծո առաջնորդությանը։ Այս գլուխը մեզ ցույց է տալիս մարդկության իրական կարիքը։ Մարդիկ ցանկանում էին երկրային թագավոր, բայց Աստված պատրաստում էր հավիտենական թագավորին։ Այդ թագավորը Հիսուս Քրիստոսն է։ Նա չեկավ իշխանություն վերցնելու մարդկանցից, նա եկավ թագավորելու նրանց սրտերում։ Հայտնության 19-16-րդում գրված է. թագավորների թագավոր եւ տերերի տեր։ Սիրելիներ, Հիսուսի թագավորությունը չի հիմնվում վախի կամ ուժի վրա։ Այն հիմնվում է ճշմարտության, սիրո եւ արդարության վրա։ Թանկագիներ, այս գլուխները մեզ տալիս են երկու կարևոր հարց։ Առաջինը. ունենք արդյոք մեր կյանքի Եբեն-Եզերը։ Երկրորդը. հիշում ենք, թե որքան անգամ է Աստված օգնել մեզ։ Ով է իրականում թագավորում մեր սրտում։ Արդյոք մենք առաջնորդվում ենք Աստծո կամքով, թե փորձում ենք ապրել այնպես, ինչպես ապրում է աշխարհը։ Այսօր էլ Հիսուսը կանչում է մեզ վստահել իրեն եւ թույլ տալ, որ նա լինի մեր կյանքի թագավորների թագավորը եւ տերերի տերը։ Ավարտենք աղոթքով։ Տեր Հիսուս, շնորհակալ ենք, որ դու մեր Եբեն-Եզերն ես։ Հավատարիմ փրկիչը, ով երբեք չի լքում մեզ։ Շնորհակալ ենք, որ դու ես մեր ճշմարիտ թագավորը եւ տերը։ Ների մեզ այն պահի համար, երբ ավելի շատ վստահում ենք մարդկանց կամ մեր ուժերին, քան քեզ։ Օգնիր մեզ ամեն օր ապաշխարության վերադառնալ քեզ եւ ապրել քո թագավորության օրենքներով։ Թող մեր ամբողջ կյանքը հայտարարի. մինչև այստեղ Տերը օգնեց եւ պահեց մեզ։ Շնորհակալ ենք Տերերի Տեր, թագավորների թագավոր Հիսուս Քրիստոս։ Ամեն։